մեծ մշակության խմբակցության նախաձեռնությունները, որը ձեր աչքի առաջ տեղի ունեցավ քննարկումները եւ տեսակ թե կառավարության թե քաղաքական մեծամասնության խաստարկելը որքան սնանկ է այս նախագիծը չընդունելու հիմնավորման տեսանկյունից, բայց նաեւ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ կամա թե ակամա մի օր գալու են այս կարգով, այս ձևով նվազագույն աշխատավարձը երկրում կարգավորելու նախանձում են ունելու։ Հիշեցնեմ նաև, որ նվազագույն աշխատավարձի մասին մեր օրինագիծը վերաբերում է նաև քաղաքացական ծառայողների և հանրային սեկտորի այլ ոլորտների աշխատակիցների բազային աշխատավարձին։ Եվ եթե թվային տեսքով ասենք, ապա մենք առաջարկում ենք, որ նվազագույն աշխատավարձը 13 թվականի համար լիներ 45,000 դրամ, իսկ քաղաքացական ծառայողների բազային աշխատավարձը 54,000 դրամ։ Կառավարության եզրակացության համաձայն դրա համար պահանջվում է ընդհանրապես 16.8 միլիարդ դրամ գումար։ Մենք նաև ներկայացրել ենք հիմնավորումները եկամուտների տեսակետից, ինչը արդեն առաջվում է նաև պետական բյուջեի նախագծին։ Եվ երկրորդը պետական բյուջեի նախագծներ, որ նորից ձեր աչքի առաջ քննարկումները տեղի ունեցան լիարժեք մարտիստում, ես կարծում եմ, որ մեր խմբակցության դիրքորոշումը այս հարցում շատ հստակ է։ Բնական է, յուրաքանչյուր բյուջե արտացոլումն է երկրի սոցիալ-տնտեսական պատկերի, այսինքն հիմքում բյուջեի պետք է դարձնել, թե ինչ քաղաքականություն է վարում, որի արդյունքը կամ արտաքին պատկերը պետք է լինի պետական բյուջե։ Այդ համատեքստում վարվող սոցիալ-տնտեսական քաղաքականությունը չի պատասխանում Հայաստանի առջև զառացած մարտահրավերներին և բնականաբար հայտարարված քաղաքականությունը և կառավարության ծրագրով և տարբեր մակարդակներով որևէ առնչություն ըստ էության էական առնչություն չունեն այն բյուջեի նախագծին, որ ներկայացվել է խորհրդարան։ Մասնավորապես մարտահրավերների մեջ մենք առանձնացրեցինք աշխատաշուկայի անօգտար վիճակը, թե գործազրկության չափազանց մեծ ծավալների պայմաններում և թե նաև ցածր և անարդար բարձրացման համակարգի պայմաններում։ Երկրորդ մարտահրավերը ժողովրդագրական իրավիճակի վատար վիճակն է, նույնիսկ պետական բյուջեի նախագիծը կանխատեսում է ծնելիության անկում մահացության թվի աճ, և եթե դրան գումարենք նաև նախորդ կետում նշված այս պատկերը, որ գործազրկությունը մեծ ծավալների է հասել, ապա ստացվում է, որ Հայաստանի քաղաքացիությունը այդ բան չնենում, քան լքել հանրապետությունը։ Իսկ դա արդեն բերում է շատ ավելի լուրջ հետևանքների պետության պոտենցիալը էական օրենվազեցնելու և դիմադրողականությունը զրոյականացնելու տեսակետից։ Այլ մարտահրավեր արդարադարձության համակարգի նկատմամբ հասարակության բացահայտ անվստահությունը, և այդ անվստահությունը գալիս է թե անկախտատական իշխանություն չունենալու և թե առօրյա քաղաքացու կյանքում նրա իրավունքները ոտնահարելու փաստերից։ Մեկ այլ ուղղություն վերաբերում էր մեր առաջ քաշած մարտահրավերներից երկրի անվտանգության համակարգերին, հատկապես Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կտրվածքով, թե սահմանամերձ բնակավայրերի և թե նաև Լեռնային Ղարաբաղում վերաբնակեցման կոնկրետ ծրագրեր չիրականացնելու իշխանության այս քաղաքականության պայմանավորված, և բնականաբար պետական բյուջեի եկամուտների և ծախսերի տեսակետից մենք ներկայացրեցինք, որ եկամուտները համահունչ չեն համակարգային արդյունքում, նույնիսկ մեր նման երկրների տնտեսական կառուցվածք ունեցող համակարգերին, մասնավորապես եկամուտները շեշտակիորեն զիջում են համակարգային արդյունքում զարգացող երկրներում ցուցադրված այս մոտեցումներին։ Իսկ ծախսերի քաղաքականությամբ կիրառվում է բացառապես զսպողական քաղաքականություն, որի արդյունքում ոչ տնտեսությունն է աճում, ոչ քաղաքացիների առաջնային և երկրորդային եկամուտներն են աճում, աշխատավարձեր նպաստներ, արդյունքում մենք 2013 թվականին ունենալու ենք կեսամակարդակի անկում։